Երևան-Գյումրի ճանապարհի 56-րդ կիլոմետրին ենք։ Իսպանական շինարարական ընկերությունը կառուցում է ճանապարհի ցեմենտ-բետոնե պաստառը։ Չորանալուց հետո ճանապարհը կկահավորվի, կնշագրվի եւ կհանձնվի շահագործման։ Այս ամիս Եվրահանձնաժողովը հյուսիս հարավին տրամադրել է հատուկ կարգավիճակ, այն ներառելով միջազգային կարևորագույն տրանսպորտային հանգույցների ցանկում։ Սա նշանակում է, որ ապագայի ճանապարհը կարևոր նշանակություն ունի նաև տարածաշրջանի ենթակառուցվածքների մեջ։ Սա նաև լուրջ այցեքարտ է միջազգային փոխադրողների համար։ Ճանապարհի աշտարակ թալին հատվածն է, այս մասում գործը վերջին փուլում է։ Այս օրադրությամբ արդեն իսկ իրականացրել են միջև 3 կիլոմետր հատված, եղանակային պայմանները բարելավ լինելու դեպքում նպատակ է դրված միջև 9-10 կիլոմետրի հասնել այս տարում, եւ հաջորդ տարում արդեն լրիվ ավարտել ամբողջությամբ 41 կիլոմետրանոց հատվածը, որովհետեւ արդեն իսկ լրիվ հիմքերը, հողային աշխատանքները, հողոտարումներ, բնապահպանական խնդիրներ, սոցիալական ազդեցություն եւ հնագիտական խնդիրները լուծված են եւ ճանապարհը ամբողջությամբ հանձնվածը շինարարին։ Ճանապարհի այս հատվածը կառուցում է իսպանական ընկերությունը, վերահսկում ֆրանսիականը, ֆինանսավորում ասիական զարգացման բանկը։ Երկրորդ տրանշի արժեքը 180 միլիոն դոլար է։ Այս ընթացքում ստացած տպավորությունները շատ դրական են։ Մենք տեսնում ենք, որ շինարարն աշխատում է։ Ասիական զարգացման բանկը երկարաժամկետ ներդրումներ է կատարում եւ աջակցում է հյուսիս հարավ ճանապարհային ծրագրի զարգացմանը։ Գործող ճանապարհից օգտվող եւ արագընթաց մայրուղի ունենալու հույսը կորցրած վարորդներին Սարգսյանը փոխանցում է։ Մոտ 200 մետր հեռավորության վրա այսօր ամենակարևոր գործն է արվում։ Տրվում է 15 կիլոմետրանոց նոր շրջանցիկ ուղու հիմքը։ Նոր ճանապարհի դեռ 75%-ն է պատրաստ բետոնացման։ Հիմա մենք գտնում ենք այն հատվածում, որտեղ լրիվ նոր ծրագիծն է գնում հյուսիս հարավի, այստեղ իրականացվում են հողային աշխատանքները, հիմքի ենթահիմքի կառուցման աշխատանքները, ինչպես տեսնեք ներքևում շերտ-շերտ ամեն 60 սանտիմետր շերտով տոփանելով, համապատասխան ամրություն ապահովելով, շերտեր ապահովելով, ես սա բարձրանալու միջև 20 մետր բարձրություն։ Դիմացի սարը, եթե տեսնում եք, այս արը ոնց որ ուտելու են եւ մի 10 մետր ինքը իջնելու է դեպի ներքև, հավատարմից հրաշչյանը, եւ եթե տեսնում եք այս աճակողմյան հատվածում, այստեղ էլ եւս մի 5 մետրով բարձրանում է։ Միջոցներն անարդյունավետ ծախսելու մասին շատ է խոսվում։ Սարգսյանն ընդգծում է բետոն փռելիս չարաշահումը բացառվում է, սարքավորումը հատուկ ծրագրով է աշխատում, հողաշինարարության գործընթացում է հարկավոր շատ ուշադիր լինել։ Եթե բետոնացման, բետոնի արտադրման հատվածում գործում են համակարգչային տեխնոլոգիաները արդեն, եւ ամենջ ավտոմատացված եւ մարդու գործունեությունը քիչ եւ այնտեղ ավելի ապահով է հսկողությունը իրականացում եւ ավելի տեսանելի է։ Այս հատվածում եթե մի հատված թեկուզ բաց թողվի, վաղը դա կարող է անդառնալի հետևանքներ ունենալ։ Տրանշ 2-ի կառուցման խորհրդատուն ու նաև վերահսկողը ֆրանսիական ընկերությունն է։ Ներկայացուցիչն ասում է, որ թույլ չեն տա աշխատել, երբ ջերմաչափի սանդղակը իջնի +5-ից։ Ամեն օր գրեթե ամբողջ օրն եմ անցկացնում այստեղ, առավոտյան 8-ից մինչև 3-ային 7-ը։ Լավ առաջընթաց ունենք եւ վերջապես կարող ենք ասել, որ մենք բավարարված ենք որակով։ Արդյունքում աշտարակ թալին 42 կիլոմետրանոց հատվածը կունենա 26 մետր երկարությամբ, երկու ուղղությամբ 4 երթևեկելի մաս, որտեղ կթույլատրվի վարել մինչև 110 կիլոմետր ժամարագությամբ։ Գարնան իսպանական ընկերությունը կբերի երկրորդ բետոն փռիչը, գործը կարագանա։ Հիմա մենք լավ առաջընթաց ունենք, ցավոք եղանակը մեզ կստիպի կանգ առնել։ Որոշ բաներ մենք վերցնում ենք հայ շինարարների փորձից, կան բաներ, որ մենք ենք առաջարկում, և համատեղ ուժերով առաջ ենք ընթանում լավ արդյունք ստանալու համար։ Հյուսիս հարավ 556 կիլոմետրանոց տրանսպորտային միջանցքը ընդգրկում է Հայաստանի տարածքը հարավից հյուսիս, ներառելով Ագարակ, Կապան, Երևան, Գյումրի, Բավրա մայրուղիները։ Այն միանում է վրացական ճանապարհային ցանցին, տանելով դեպի Փոթի և Բաթումի նավահանգիստներ, իսկ դեպի արևելք Թբիլիսի։ Ընդհանուր մոտ 1.5 միլիարդ դոլարանոց ծրագիրը կբարելավի ճանապարհային կապը Հայաստանի երկու հարևանների՝ Իրանի և Վրաստանի հետ, ապահովելով ելք դեպի միջազգային առևտրային շուկաներ։ Ի դեպ, ըստ նախագծի, Հայաստանի հյուսիսից հարավ ճանապարհը կկրճատվի մոտ 90 կիլոմետրով։ Ծրագրի տնտեսված միջոցներով նախատեսվում է հիմնանորոգել 1 կամուրջ և 7 ուղեանց, կառուցել 2 նորը։ Աշտարակի հատվածում հիմնանորոգվում է Քասաղ գետի կամուրջը, 360 միլիոն դրամ է հատկացվել։ Սա մեր երկրի մետաղական ծածկով 4 կամուրջներից մեկն է։ Մի հատվածը կառուցվել է 94-ին, մյուսը 2003-ին լիսի հիմնադրամով, երկուսն էլ կառուցման օրից չեն նորոգվել։ Ամենուրեք օգտագործում է այս մեկուսիչ նյութը, որը հատուկ ներկրված է այս կամրջի համար, դա կպցվում է մետաղական սալին, որի վրա իրականացվում է ասֆալտապատման աշխատանքները։ Սա ավելի երկար, մոտ 25 տարի կյանք ունի։ Միջազգային շինարարական ընկերությունների համար Հայաստանում աշխատելը դյուրին է, հումքը տեղից է։
Amiciapes și în hraparaki harevanuțiam tega cancare mandrați fume, hăcea care has se numen și nearașnerin. Iusis Harafi ieror tranșumel cinaține în gorții anțel, Maralichi harevanuțiam, ancam pocăr avan în himnel. It's the first time I'm working in Armenia. Որպես ծրագրի ղեկավար առաջին անգամ եմ Հայաստանում, բայց մինչ սկսել եմ, մենք մի քանի տարի հետազոտել ենք։ Համանման առաջընթաց ճանապարհ մենք կառուցել ենք Ղազախստանում, Վրաստանում, այնպես որ իմ խմբի համար սա խնդիր չէ, եթե եղանակը բարենպաստ լինի, մենք ժամանակին կավարտենք։ Երրորդ տրանշի Թալին Լանջիկ հատվածի ֆինանսավորողը դարձյալ Ասիական զարգացման բանկն է, Լանջիկ Գյումրի կտորինը Եվրոպական ներդրումային բանկը։ Շինարարությունը կվերահսկի տալական ընկերությունը, եկող տարվանից աշխատանքները կշարունակվեն աշտարակ Թալին և Թալին Գյումրի հատվածներում։ Նախագծով նախատեսված է, կառուցողներն էլ խոստանում են, հյուսիս հարավը 2019-ին կշահագործվի։